Ադրբեջանի կազմում ոչ կարգավիճակ, ոչ անկախություն, ոչ էլ հատուկ արտոնություններ կունենան Լեռնային Ղարաբաղում ապրող հայերը։ Այս մասին ադրբեջանական պետական հեռուստաալիքին տված հարցազրույցում հայտարարել է Իլհամ Ալիևը։ Հայտարարությունը, որն արտացոլում է ադրբեջանի քաղաքականությունը, արձագանքել է պաշտոնական Ստեփանակերտը։ Իհարկե, ադրբեջանի կազմում մենք չենք ունենալու ոչ մի բան։ Արցախը առհասարակ վերանալու է, եթե հանկարծ հայտնվեց ադրբեջանի կազմ։ Սա շատ պարզ ճշմարտություն է, որը ապացուցվել է պատմության մեջ, ապացուցվել է նույնիսկ մեր սերնդի այսպես համար պրակտիկորեն։ Հետևաբար բոլորս պետք է շատ լավ հասկանանք և երբեք հանկարծ չխափնվենք և չմտածենք, որ հակամարտության կարգավորումը հնարավոր է նման տարբերակով։ Արցախի դեմ ուղված վերջին ագրեսիան ձեռնարկել է Ադրբեջանը, խոստովանել է Ալիևը։ Դավիթ Բաբայանն այս ամենը միջազգային նորմերի ՄԱԿ-ի կանոնադրության կոպտագույն խախտում է համարում։ Անկողմնակալ մոտեցման դեպքում նման հայտարարության համար Ադրբեջանի նախագահը պետք է միջազգային կառույցների կողմից քրեական պատասխանատվության ենթարկվեր։ Իհարկե, Ալիևը չի տակցում, որ ինքը սկսել է պատերազմը, ինքը ագրեսոր է, ինքը կոպտորեն խախտել է միջազգային իրավունքը, հանդիսանում է նաև ցեղասպան քաղաքականության իրականացնող, հետո ինչ։ Մենք տեսնում ենք, որ միջազգային հանրությունը պապանձված է, լուր է, ընդհանուր առմամբ։ Մենք տեսնում ենք, որ այն կազմակերպությունները, որոնք պետք է ահազանգեն, նույնպես պապանձված են։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում Արցախի կարգավիճակի հարց չի քննարկվում, հայտարարել է Ալիևը, հավելելով, որ Ղարաբաղի հարցը ներքին խնդիր է և Հայաստանը դրա հետ որևէ կապ չունի։ Այն, որ Լեռնային Ղարաբաղի Արցախի հիմնախնդիր Ադրբեջանի ներքին խնդիրը չէ, սա շատ ակնհայտ է և դրա մասին փաստում են բոլոր միջազգային այսպես փաստաթղթերը, այդվում նաև այդ չարաբաստիկ 2020 թվականի նոյեմբերի 9-ի ուրեմն հայտարարությունը և Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի Դաշնության ղեկավարների միջև, հիշում եք, այդ կնքված փաստորեն պայմանագիր։ Բնական է, որ այսպիսի հայտարարությունները Ալիևը փաստորեն փորձում է տապալել միջազգային այսպես կարգավորման գործընթացը, բայց չեմ կարծում, որ իրեն հաջողվի։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի այս հայտարարությունը առայժմ հակադարձել են միայն Ստեփանակերտից։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։